جنگی گغنی چغنی مهرم گغنی گونه نا مکاخ چیکم ادمور تا آف چی گغنی اینکا ایدیک اروا مکا گرتا آف غوشی ارتات دغه اینورا آف زرک چی آنسنی مناک ایره کاد غوری غافا که گتنه اید ایره غافن کارنی گوکا ایرن دوره شیشه که زار که میکین میک آنجگین که متنه این دیگین کلنه میکلینه که بره زار که شیشه هیچ چی بانی بره میکنل شیشه که زار که کرتا اغوغه که منا شیشه کسه گی ایسی کنزی پید که بره دو غوری غافن کراکوف که خار که لاوم که سخ که کتا اخچکان اخچک گوکنو چه کلله کتانی کامون کتا کامون دواز رامانک ایرم پنچنره نک کشه توزه اخچک هیچ خبر چخنی میکانی رامانک کانسنی ات اخچک هغی کمنا این نامیس این نداخا لم نالن ورچه ات اخچک که پارکی می تغم کبره هنگ ویت زور منالن ید که تر تر نره گوکان کسن ایسور آنونه اینج دننگ ویره کسن تا توز دننگ ویره کسن ما توز دننگ پاپا کسه چه ایسور آنونه دننگ جانگی رامانه گغنی تغی پاپا کمرنی ایت تغنل گغنی داز داز نیر کو تارکان آخل باخل گغنی گر تا میکور تغوز هد خاغالو کزار که میکر کو تغی گلوخ که کدره کو کانه تغوز مره ره کسن آیا ناسی بابا سی بالیسس دو این چی زار کر ایم تغی گلوخ کدره لس آمین ایری کون آسو ایره نوره میکه گانگاد کو که دور موره ورن تغنل تون کو که کسه دو این چی اصوره نور تغی هد که کرویست کچه چس جانگین کسه موره یش چم خوسی دو که خوسیس ایم هره ویوه اورنزی کسن آناسی باباسی بالیسس ها ها اینزی اسه ته چه کچی تا که کتره او که کاشه توره موره چطی ورا برلو گینه کسه اغول گیچی اسم اسین جامانکین ایم هرس آف چیر گناترر آف غوشی آف غوش زرگ چرا انسه برلر ایره کاد چور کلوخ این انس میکه گراکوف خارگیت سخگیت توت زنزی اصف دار تو کامون، یس کامون تواد جامانک است، تازه پنچ نرس نه مدل، یس خبر چه مغه، دو اندی چگار، اندی تغا. کسه، اورد مانه، اگه ارتانگ، دو این مرسس، یس کود تغیدم. ادانگ گرتان، گرتان، شاد گرتان، کیچ گرتان که حاسنین، مه مغارم، کسه. آنا، دو استخ کتی، یس ارتام آووشی، جیران بان راست گوکا، کزار کم برم استخ کپن کتنگ. تغین آمینور گرتا آووش کبره، اتخ کتن. اور با مکنل، آووش انگالت رامونک، ماغاری ارتی که ایرن موره هد، می ایریک مرتم کتسنه. ایتوره، زین چی هانه، اکسیوره، ایلی گرتا آووشی. ایر کو ایره کان کام تساد شامانه که موره که هارتسنه کسه آنا ایس کزی هید می مارتم که تسنه که خاغا کزی هید اینی ویوه کسه که اغول اینی ویوه دو این ورس ایلاوا کنس میک اورم ایلی تغین گرتا آغوشی ایری کونه گو که زوره دیوه ایت کنگان خرات تواز گغنی ته ایری کن نور تغید گو که دو پارکات گغنیس گوغین کف این که هارچو کسه آنا این چیز پارکه دو که تطویس کسیس که یه شاد هیوانده کارلیه ایس چاون مرنی تغین کزی که هارچو هپا این چنم آنا دو کسیس گنه انزی آن مهاکان جورو خنزور به ایری کن تغان آوغوشن گو که که تس نور میره پارکاته کسه آنا، این چه ایغه؟ میره که تطوی کسه اوغول، یه شاد هیوانده کارلیه، ایس تاون مرنی دغین کسه، آبا این چه نم آنا، بارکت اینج گوزه کسه اوغول، این
barkës, heq mi bon qiuze. Mi janë ëndzi gëberes, anë më hakan gjuru hëndzor. Im kamakës ene, ur utem sahana. Të rengelni qëmpa kjerta, shat kjerta, kiq kjerta, këtë esnior, erku hat aqqik i rengere, të ndurë gajnelen, mi safiri kashen. Et aqqik neru hernel, arrans mi safiri, hac qiute. Je por et të renguka, edon stranë kë këpna, et aqqik nere kë vaze, me kë hore khabar kuta kë këse. Ada, aq këtë lus, mezi mi safire kaf. Meknel kashekene, tani dzin kapeke, kerta hot bereke, irenel here kancheke, tani oçhi kjanare nëstecneke, harcu barev keneke, këse. Du barev e kar im aqkis, im gëllhus vëren e kar, këse. Aqqi, hac berek. Aqqiknere qaj hac kenen, karnen gukan, kuten xhmen, vërqë here kë harcu, këse. Galet bari vortis, esman ur kertas araç bari. Këseka. Kerta mi mores an mahakan gjuru xhënzor bere, meres caner hivande. Ehtiare këseka. Ai vortis, du gjadi garu es rasteke, an mahakan gjuru xhënzor du vortis piti beres. Ogul, të nzi angaç kenes, darci gëna. Këseka. Qe pap, ertam piti. Këseka. Ogul, or kertas, qampu vëren me davrushem ka. En davrush kezi kë harcu. Ur kertas kë, dunel kësës të. I meres hivande, piti ertam an mahakan gjuru xhënzor bere. Davrushe këse kë, ogul, qes kre ertas. Du piti eses, ertam piti qaren qehni. Irek ankam kë harcu. Duel, irek ankam kësës kë, piti ertam. Tëgën ehtiari kovën qampa gjelle kertakë. Kerta qampu vëren, dovru shrast kuka, këse. Aj maq, ur kertaskë. Tëgën këseka. Meres hivande, kertam an mahakan gjuru xhënzor bere, këse. Du inqëh piti ertas ogul. Këse. Gjitenam, mernim, ertam piti. E tis dovru shë xhërat kutate. Ai maç, en vor kertas qampu vëren garrë kapu ke cacë din. Misë dëruke arraqë. Gjela kapu ke veri din, xote dëruke arraqë. Du xote piti vërcnes dënes garru arraqë. Misë vërcnes dënes gilu arraqë. E manor erkusnel që tesni. Or tesan, kezi këtor këtor kenet. Etke kertaske endin me ghanat limka, et ghanat lui araç, zin kshes ez din kshes endin. Eman takceneske, zin lavam kë kërtni. Etke erko këcu izangi këzarkes diun. Durë kë bacvi dun kertas, ertac ramanakët heç jet piti qashes. Tëgën artëg tavrushikove gjelle. Davrushi amene sac neru pes, kerta këtes njër garrë, qampu cac din e kapuk, ngele, vere din. Xote karne këtësëke garu araqë, misë gilu araqë, kerta ghanat lui durë, nëzin lavëm kë këshe, kërtne cneke, jetke erku këtsu izangi këzarke, zarke lun pes, ghanat lun kë bacvi, të gën zjov kerta nërst. Njete ven kë borran. Bërnek, isa në oglin pëkhaf. Heq jetë që ashe. Të gën kërta, gjure karni këllëlle të ki meq. Xhënzornere carën këtë përcne. Dëne xhurgji meq, jetë këdarna. Zineli et tesak tak cëneke. Ghanat luj araq jep cion erku këcu izangi këzarkje, tërni kë ansni endi. Guka qampu vëren, davrush në hot kajnace, këse. Berecir maq, këse. Bereci, davrush, baba, këse. Ogul, me melqegni du edman gjadi garu ur mishkas. Kezi karelie urish ankam eli gërke, es herin salamat qeska. Këse, in qënem, in merese,
ուր որ ղրկե էրթան պիտի։ Ջանգին գուկա աղթյարի դուրը։ Աղջիկները էլի կայնած են։ Մեկը կվազե հորըքովը, մեկն էլ վազե կձյու դիզինգինը բռնեկը։ Աղջկա հերը կվազե, տղեն կիչեցնե կձիեն, մի սաֆիր կենը։ Այդ գիշերը հոտ կկենա ջանգին։ Խուրջինը կբանա աղթյարը, խնձորները կոռնեկը, ջուրն էլ կոռնե։ Այդ խնձորները կփոխե, ջրի տեղը կլլե ուրիշ ջուր։ Առավոտ տղեն գելի գուկա։ Ջանգին բերե կխնձորները, ջուրը մորը քով։ Մերը կխմե, կուտե կսեկը։ Էսի լավ չէ։ Էլի կտքա։ Կաշեն որ սաղ եկավ տղեն, էփոր կերտա ավղուշի դևը գուկա մորը քով։ Կսե։ Ինչ ըղենենք էսի գնաց էլի սաղ եկավ։ Մերը կսե։ Էդ ման չեղնի, էկե դու այան էլի տղիս, ասեմ թե էսի քեզի էրահեր։ Էնի կսեկը։ Լավ կեղնի, սատրաչ կխաղանք, բալքի ես կրեմ են որ, են ժամանակ իմ ձերքեն գալացը կենեմ։ Իրի գունը տղեն ավղոշեն գուկա, տեսնի կոր մորը հետ էրթիկը մե հուքին կա։ Գուկա կհարց ու կսեմ։ Աննա, ես էսով քանի անգամ է կտեսնիմ քեզի հետ մե հեքիմ էրթիկըմ կխաղա, էդ վև է։ Մերը կսեմ։ Օղուլ, քեզ եմ պայեմ աստուցմենեն ինչ պայեմ։ Էնի քեզի հեր պիտի ենես։ Տղեն կսեմ։ Ընչի չեմ ենե։ Աշտա, մեծ է գլխուս վերիդին։ Կանչ է գա, աննա։ Մերը կերթա կանչ է գա։ Գուկա նստի կհերը։ Տղին կսեմ։ Յարանութեն էրա, ադա, կսե։ Ես յարանութեն չի դեմ, բերեք քիչ եմ սատրաչ խաղանք։ Բերեն սատրաչ խաղանքը։ Քանի կխաղան, տղեն կկրե հորը, մերը էնտեղ կթթվի, կսե։ Աննա, ինչի ես թթվե, դուն է եկե խաղանք, կսե։ Հերդ կխաղա, ինչ կենե, որ ես խաղամ, ինչ ենե, կսե։ Ինչի, կսե։ Այն որ համար, որ միշտ անգամ հորդ կկրես, մեմ է դու տարվի հերդ, թող կրե, մենք ուրախութեն ենենք։ Լավ, կսեկը, մեմ է ես կտարվի։ Կխախան, էս անգամին էլ տղեն կտարվի։ Դևը կկրե, գելնի տղի ձեռները կկապե որի ետևը, գուտնի զինջիլովը, գելնի տղի ուզումներուն դևը։ Տղին էմոնկը չարչրե, էմոնկը չարչրե, որ տղի քրտնինքը գելի իրեն կկործնե։ Երբ որ տղեն գյարմիշ կենե թևերը, զինջիլը կտկտրե։ Էլի կթթվին հերն ու մերը, նստինգը, կսը։ Եկե մեմե խաղակ։ Կնստի մեմե կխաղան։ Էլի կտարվի ջանգին։ Էս հեղին մերը կսը թե։ Քեզի ինչ զավթ կենե որ կապենք։ Ялоги теле ինձի զավթեկը կսը։ Բերեկը էս հեղ էդոր բթերը յայողի թելով որի ետևը կապեկը։ Կարնիգը էդոր թուրը խաղ է խաղ կտրեկը այդ տղին կլլե խուրջը։ Բառնակը ձիուն ձիու որին զարկեկը կերթածին։ Ձին կերթա էդ գեղը էդ աղթյարի դուրը կկայինի։ Աղջիկները կերթան հորը կսեն։ Ադա Են տղի ձին եկավ, ամա շատ փերուշման, վրեն քուլի արուն է, կսեկը։ Բռնեք է ձին։ Աղջիկներ է ձին բռնենգը, նեկը քաշեն, բերեն խուրջին կբանանոր, կաշենոր են տղին, խաղ է խաղ կտրտել են։ Բերեն էդոնք մե բանըն կպրեն, էդ տղի ջանդակը կպրեն վրեն, ամեն կտոր իրար վրա կդնեն, անմահական ջուրը կլլեն տղի մարմնին։ Մարմինը իստոք կսաղնա, կեղնի մեկ։ Ետքը բերեն անմահական խնձորը քթին դեմ կուտան, տղեն սաղնա նստիկը։ Բերեն խնձորն էլ կուտան, կուտեկը, կսաղնա, կխոսի, կսեկը։ Ես ուր դեղ էի, քնել էի, կսե։ Չէ, քուհերդ կտրտել էր, լցրել էր էս խուրջը։ Աշտա անմահական ջուր ու խնձոր որ դու բերել էիր, մենք քու խուրջդ վերուցել ենք ենի։ Հիմի քեզի այդ ջրով ու խնձորով լավ ցուցինք։ Տղեն կելնի կերթա։ Իրեն հորն ու մորը արդեղ ձերքեն եկածը կենեն։ Լավըմ կկտրտե բանջրի պես ջարդենք։
Վերջը Էդից գելեգ ու կա մեկ գեղը։ Գեղնի հորդը չի։ Օրը մեծ էրթմով դուրըմ կնստի։ Մե աղջիկըմ գուկա, այդ աղջիկան է ջուր գուզե խմելու։ Այդ աղջիկն է շատ ռունդ գեղնի։ Այդ տղեն ամեն իրիկուն հորդերը բերեկը գուկա այդոնց տունը պարկի գելեն։ Օրմ էլ հորդ արծած տեղը ինքը ավքյալամիշ գեղնի, իրենքով չպուղմ գեղնի, կզարկե կսե։ Կեզի ընձի ստեղծող աստվածը հոստո խրծին ստեղծը։ Ղրծին գուկա, այդ աղջիկն էլ արտը հաց կտանի։ Եբ ղրծին կհեցնի այդ տղեն, մեյդան, մեյդան կենե այդ դուրնի օրդալաղը, ամա այդ աղջիկ կտեսնի, որ այդ հորդը ճինը։ Աղջիկը հացը կտանի ու գուկա հորը տուն։ Իրիկունը հորդը ճին է տուն գուկա։ Աղջիկը աչքը փախուցեր էր տղին։ Այդ աղջիկան քանի ուզելու գուկան հերը կսե։ Իմ աղջիկը գիտե, ում որ առնե ես այն օր կուտամ։ Ինչապ մեծամեծ մարդիկ որ գուկան, այդ կը զարկե չի տա աղջիկը։ Հերը կհարց ու կսը։ Աղջի, դու ում պիտի առնես։ Կսը։ Ընձի թե հարցն ես, ընձի կուտաս մեր դրան հորդություն։ Հերը վերցնե, կուտա այդ հորդություն իրեն աղջիկը։ Հորդություն գուզե հարսնիկ են է հերը։ Ջանգին կսեկը։ Չէ, հարսնիկ չի ուզեմ։ Կարնի իրեն նշանածը գելնի կերթա։ Սարի գլուխ, մեկ հոշք ու սարամ կշինե կսեկը։ Աղջիկ, դու հոսկեցի, ես կերթամ ավղուշի։ Կերթա ավղուշի, իրիկ վանգուկա էսպես ժամանակըմ կանցնի։ Աղջիկն էլ ցերեկը կնստի իրեն համար յայլուղի վրեմ պատկեր կնախշե։ Տղեն իրիկուն օր գուկա, աղջիկը յայլուղը կուտակը տղի։ Տղեն օրեմ իրիկուն տուն գուկա, շատ թթված է, աղջիկը կհարց ու թե։ Այ տղա, ինչի ես այդ ման թթվել ես։ Ջանգին կսեկը։ Ինչ ենեմ, մի յայլուղըմ ես տվե, այն որ սաբուն էլ կորավ, թթվել եմ։ Այդ յայլուղը քամինկը քշե, տանի կծովի ատեն, կցգե։ Օրեմ, թագավորի տղեն իրեն լալես տնցով գերլի գուկա ծովի քյանարը պտտվելու։ Գուկակը տեսնի որ ծովու ատեն մե բան եմ կա։ Կսե։ Վե որ լողջի է, դողերթա բերե։ Մե լողջիմ գերթա բերեկա, կտեսնի որ յայլուղը, պատկեր եմ կավրեն։ Ենքան ռունդ է որ թագավորի տղի խելքը կոնցնի, կայնի գետնի։ Բերեն էդ որ սրտին ջուր զարկեն, ինչ կենեն հնոր չեղնի, կսեն։ Էսի ինչը խպիտի էղնի, ինչը խպիտի չեղնի։ Կերթան, քաղքի միջին, ջադի ղարիմ կբերեն, գուկ այդ տղիքով կսե։ Էսի սավդա շարի է, էսի սավդա շարի է, ես էսօր հնարը կգտնի, կսե։ Բերեք ինձի մե խնոցիմ, ես էսօր հնարը գտնի։ Կհեցնի խնոցին, օծը կենը վարոց, գելի կերթա դեմ էդ աղջկա սարայը, կերթա էդ աղջկան համուզելու։ Մեկ, երկու օրեմ կենակը էդ աղջկաքով, էդ տղեն ավղուշեն գուկա, սաբախտան էլի կերթա ավղուշի։ Բարավա աղջկան կհամոզե, աղջիկը խոսք ուտա թե ես գուկամ, ջադու ղարին աղջիկը կդնե խնոցին կառնե կերթա։ Իրիկունը տղեն ավղուշեն գուկա, կտեսնի իրեն աղջիկը հոտ չէ, սալըղ կարնի է կերթա ծովի ենդի ու քաղաքը, ջադի ղարի տունը կերթա աղջկան ենտեղ կգտնի։ Ջադի ղարուն ջանգին պիտի սպանե, կսե։ Չէ, մի սպանե, ես երթամ պիտի թագավորեն ես կամ պարա առնի։ Ջադի ղարին գելե կերթա թագավորին, որ իր կշրանքով ոսկի առնե, իրեն թումբանը քար կլլե, կերթա նստիկը կշերքի թաթը, ոսկին կլլեն կշերքի մեկ աչքը, բարավ մե աչքը, կքաշեն բարավ վերջելը։ Թագավորի տղեն կսե։ Ջանը, ես սատքու բարավ ինչ եղավ, որ ոսկին թեթև է, բարավը ծանդր է։ Կերթան ջադու ղարը վրեն կաշենոր թումբան լիքը քարը։ Ջադի ղարի գլուխը զարկել կուտա,
կերթան պարավի տնեն, ջանգին ու այդ աղջիկը կհանեն։ Թակավրի տղեն կոշե աղջկան կոշե ջանգուն որ կսե։ Ընձի իս է, էսը աղջիկ ջանգուն արժանի է, պետք է էսօր հարսնիկը ես անեմ։ Ուղթը օր դահոլ զուրնով հարսնիկ կենեն, կուտեն կխմեն, հասնինգը իրենց մուրազին։ Thank you.